Տուն Էքսպոն ոչ միայն անշարժ գույքի ներկայացման ցուցահանդես է, այլ միևնույն գաղափարի շուրջ հավաքվելու, համագործակցելու, սահմանված նպատակները կյանքի կոչելու և նոր մարտահրավերների հարթակ է։ Տուն Էքսպոն մեկնարկից ի վեր իր կողքին մշտապես ունեցել է այդ բարդ ու դժվար ճանապարհը կիսող գործընկերներ։ Red Invest Group-ն առաջին ընկերությունն է, որը միացել է Big Projects-ի այս խելահեղ գաղափարին, որն արդեն կայացած նախագիծ է ու ընդլայնում է աշխարհագրությունը։ Հոբելյանական 5-րդ Տուն Էքսպոն գնում է Մոսկվա, հունիսի 27-ից 29։ Red Invest-ի թիմը ու Big Projects-ի թիմը երևի 2 տարի է պատրաստում է այս միջոցառմանը։ Մենք հասկացանք, որ այն ինչ որ մենք անում ենք, ուղղակի էքսպո չի, դա անշարժ գույքի շուկայի համար կարևոր ամփոփման և մեկնարկի փուլ է դառնում արդեն Հայաստանում, և մենք հասկացանք, որ այդ պատասխանատվությունը, այդ էներգիան, որը որ հավաքվում է էքսպոյի շուրջ, պետք է մեզ ուժ տա ու համախմբի, որպեսզի այս էքսպոն ու առհասարակ Հայաստանի անշարժ գույքի իմիջը Հայաստանի սահմաններից դուրս գա և մենք միջազգային հարթակներում սկսենք ներկայացնել Հայաստանի անշարժ գույքի շուկան։ Մենք չենք գնում Մոսկվա, որպեսզի ուղղակի էքսպոյին մասնակցենք կամ էքսպո անցկացնենք ու 3 օրով դա լինի ու հետ գանք, քանի որ մենք առաքելություն ունենք և Red-ը և Big Projects-ը Հայաստանի անշարժ գույքը ավելի հասանելի և ճանաչելի դարձնել միջազգային հարթակներում։ Մենք որոշեցինք, որ էքսպոյից հետո հիմնելու ենք այնտեղ մասնաճյուղ Red Invest-ի, որը Big Projects-ի հետ համատեղ է լինելու, և մենք մշտական ներկայություն ենք ունենալու Մոսկվայում և հետագայում Ռուսաստանի այլ հայաշատ քաղաքներում։ Red Invest Group-ի տնօրենը վստահեցրեց, Մոսկվայում կայանալիք Տուն Էքսպոյի այցելուներին սպասվում է հայաստանյան շուկայում այս պահին գործող ամենահետաքրքիր նախագծերը։ Հայաստանի անշարժ գույքի շուկան վերջին տարիներին բավականին զարգացել է, այստեղ պրոֆեսիոնալ մասնագետների թիվը, պրոցեսները էֆեկտիվ, նախագծերը միջազգային ստանդարտներին համապատասխան, որ կառուցվում են, կրիտիկական քանակի են հասել և վստահ եմ մենք մեր և Մոսկվայի բնակ հայրենակիցներին և ինչու չէ հենց մոսկվացիներին ազգությամբ ռուս կզարմացնենք մեր նախագծերի հետաքրքրությամբ, մեր առաջարկներով, վճարման տարբերակների ճկունությամբ։ Մենք այս պահին առաջին էքսպոյով առաքելություն ունենք ներկայացնենք առաջին հերթին Հայաստանը, նոր Հայաստանի անշարժ գույքի շուկան։ Red Invest Group-ը Տուն Էքսպոյին ավանդաբար ներկայանում է ամենամեծ տաղավարով, հաճախորդների սպասարկման ամենահետաքրքիր ձևաչափով և հիմնական գործընկերոջ կարգավիճակով։ Դերակատարություն ունենք Big Projects-ին ուղղակի ճիշտ պահերին խորհուրդ տալ, թե ոնց կողմնորոշվել հետագա զարգացման մեջ Տուն Էքսպոյի, այսինքն ինչ ուղղություն ընտրել և գոնե և կամ իրենց ընտրած ուղղությունը քննարկել։ Մենք նպատակ ունենք Big Projects-ի հետ միասին Տուն Էքսպոն դարձնել ինստիտուցիոնալ իրադարձություն, այսինքն ոչ թե միայն վաճառքի կամ բնակարանի ձեռք բերելու հարթակ, այլ նաև հարթակ, որտեղ հանդիպում են մասնագետները, որտեղ պետությունը և մասնավորը հանդիպում են իրար, ամփոփում են անշարժ գույքի անցնող տարվա տենդենսները, անցնող տարվա իրադարձությունները, նոր տենդենսների մասին են խոսում։ Big Projects ընկերության համահիմնադիր Դիանա Հարոյանն էլ ընդգծեց, երբ խոսում են Red Invest Group-ի մասին, շատ կարևոր է հասկանալ, որ խոսում են վստահելի գործընկերոջ մասին, և որպես բիզնես, և որպես գնորդ։ Գնորդները ևս կարող են վստահ լինել Red Invest Group-ին դիմելուց, որովհետև տարիների փորձը Red-ի ցույց է տալիս ու ապացուցում է, որ վստահության հարցով կարող ենք լինել հանգիստ։ Ու այն վստահությունը, որ բացի մեզնից նաև Red Invest Group-ը ունեցավ ցուցահանդեսի շուրջ, շատ առանցքային էր, որ մենք այսօր խոսենք Տուն Էքսպո Մոսկվայից, հունիսի 27, 28, 29, Տիմիրյազև Էքսպո կենտրոն, բոլորին սիրով սպասելու ենք, մուտքն իհարկե անվճար է, կարևոր է գրանցվել, Big Projects-ի համար ևս ոգևորիչ է և ամեն անգամ մենք ուզում ենք հենց Red Invest-ի հետ սահմանել նոր նշաձող շուկայում անշարժ գույքի։ Դիանա Հարոյանի խոսքով Red Invest Group-ի հետ համագործակցության հաջողության արդյունքը նաև աշխարհագրության ընդլայնումն էր։ Այս տարի լինելու է 3 Տուն Էքսպո՝ Մոսկվայում, Երևանում և վերջին ցուցահանդեսը կհյուրընկալվի Լոս Անջելեսում նոյեմբերին։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։